Նայիր նրան, երեք գույնով, նվիրական մեր նշան։ Թող փողփողի թշնամու դեմ, թող միշտ պանծա Հայաստան։ Հայաստան! Հայաստան! Ուրիշ ոչինչ, քան Հայաստան։ Ոչինչ ավելի, քան Հայաստան։ Սիրելի բյուրեղավանցիներ, գործի առումով և ինձ բախտ է վիճակվել ելույթ ունենալ տարբեր հարթակներում, ներհայաստանյան և արտասահմանյան, սակայն դժվար է Բյուրեղավանում, երբ որ այստեղ իմ յուրաքանչյուր խոսք պատերից արձագանք ունի, որովհետև ես այստեղ եմ մեծացել։ Այս բակում, և եթե իմ լավ ընկեր Հայկը որպես սպորտսմեն, նրան տան պատերը օգնում են հաղթել, խոսելիս մի քիչ դժվար է տան ներսում։ Ամեն պարագայում հասել ենք մի հանգրվանի, երբ որ մեր լինելիության հերթական հարցն է բարձրացվել։ Ու սխալվում են նրանք, ովքեր կարծում են, թե Հայաստանի գործող իշխանության հակառակորդները տարբեր հարթակներում հավաքված ընդդիմադիր առաջնորդներն են։ Գործող իշխանությունը ընդդիմադիրներից պաշտպանվում է ոստիկանական վահաններով, տարբեր հաստավիս, բայց հոգով ցնցոտի ծայծապանակներով։ Գործող իշխանության հակառակորդը հայրենատեր քաղաքացին է, ով չի հաշտվում հայրենատվության հետ։ Մենք ականատես եղանք նախորդ 8 տարիներին հայրենատվության երեք կեղտոտ արարների, երբ որ ունեցանք պարտություն Արցախյան ճակատում։ Դրանից հետո վերարտադրություն, հանցախմբի վերարտադրություն և ի վերջո 2023 թվականին արդեն դատարկված և հանձնված Արցախ։ Ու այս պարագայում այս իշխանությունը վախենում է ոչ թե ընդդիմադիր առաջնորդներից, այլ հայրենատեր քաղաքացիներից, ում բերանը փակում են, ում երեխաներին ահաբեկում են, ովքեր չեն հաշտվում գործող իրողությունների հետ և իրենց քվեով գործող իշխանությանը ցույց են տալու իրենց իրական տերը։ Էնպես որ, սիրելի բյուրեղավանցիներ, դուք մեկն եք այն մարդկանցից, ովքեր պետք է դիմադրեն և թույլ չտան հայրենատվության հերթական արարի կյանքի կոչումը։ Ազգային բարերարի շուրջ համախմբումը հարթակ է, որը միջոց է Հայաստանում փոփոխություններ բերելու։ Ժառանգություն կուսակցությունը հավատում է այդ փոփոխություններին։ Եվ արդեն Ուժեղ Հայաստան կուսակցությունների դաշինքի ձևավորման ամենաառաջնային, ամենասկզբնական պահից կանգնած է այդ փոփոխությունների էպիկենտրոնում։ Այո։ Որևէ մեկը ինձ և Ժառանգությանը չի կարող մեղադրել պաշտոնազրկի համար, որովհետև մեզ չի հետաքրքրում որևէ բան, Հայաստանը։ Ուրեմն միասին. Հայաստան! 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 Հունիսի 7-ին, հունիսի 7-ին, սիրելի հայրենատեր բյուրեղավանցիներ, սիրելի համաքաղաքացիներ, մենք մեր քվեով պետք է կռիվ տանք այս ապազգային իշխանության դեմ։ Պետք է նրանց ցույց տանք իրենց իրական տեղը և պետք է կասեցնենք այս հայրենատվության արարները։ Հայաստանը մերն է, հայրենիքը մեծ է և այն միշտ մեր մտքերում է ու երազանքներում։ Շնորհակալ եմ։